իրավիճակը հանգիստ է սպայն, ոչ մի տագնապի բան չկա, հիվանդները թեթև անթանում հիվանդությունը, դեղորայքը տրվում է, բուժումները ստանում են, 4-5 օրվա մեջ ապաքինվում են եւ դրանով հարցը փակվում է։ Ոչ մի նմանատիպ դեպք չկա, ցաներ հիվանդներ դեռ ոչ ունենք բարեբախտաբար, ամեն միջոցառումները կատարվում է, երբ որ հիվանդները հայտնաբերվում են եւ դու գիտեք վաղ են հայտնաբերվում եւ շուտ է սկսվում բուժումը եւ շատ ավելի արդյունավետ է լինում։ Խոզի գրիպա թե կա ուրիշ ինչ որ տարածեսակ դեռ հաստատված չի։ Այդ վերջի 5-ը խոզի գրիպա։ Ավելի խոզի գրիպա չասենք, այն դուրս չգալի, հաշմեք են մեկ։ Եղավ, ստացի։